Sticks and stones may break my bones, but words have a way of getting under my skin and burrowing within. But when I'm feeling low and wanna throw it all away, you pick me up and seem to know just what to say. It's always darkest just before the dawn, calmest in the eye of the storm, and every end is just the beginning of something brand new. Ողջույն ու բարև սիրելի հեռուստադիտող, դուք միացել եք Face Control հեռուստածրագրին եւ այսօր լուրջ եմ ասում առաջարկելու ենք ձեզ շատ հետաքրքիր ճանապարհորդական երթուղի։ Մեր ճանապարհները մեզ բերեցին Վայոց ձոր, մասնավորապես Եղեգիսի կիրճ, այնպես որ բնության սիրահարները կարող են իրենց հանգիստը անցկացնել Եղեգիսում։ Այս ձյանը մի նայեք, մենք սիրում ենք արկածներ, մենք սիրում ենք դժվարություններ հաղթահարել։ Լսի, Երևանում ձուն չկա, ստեղ լիքն է։ Երկար մտածեցինք ստեղծագործական կազմով, թե ինչ գրավչություն ներկայացնենք ձեզ, որպեսզի ձեր ճանապարհորդական երթուղին Եղեգիսում հետաքրքիր անցնի։ Պետք է թերթենք պատմության էջերը ու վերադառնանք 1266 թվական։ Այդ մոտավորապես 13-ից 14-րդ դարեր Եղեգիսում կա ամենաանսպասելի ամբողջ Հայաստանի Հանրապետությունում եւ խորհրդավոր պարտադիր այցելվող վայրերից մեկը՝ հրեական գերեզմանատուն։ Հիմա հատ կներկայացնենք ձեզ դժվարությունները ճանապարհի, որպեսզի գալուց պատրաստված լինեք։ Իջնում ենք դեպի գետը եւ անցնում կամրջով։ Ես մեկ ինքս ինձ նախանձում եմ։ Այն առումով, որ շռայլ է գտնվել ճակատագիրը իմ նկատմամբ, հնարավորություն է տալիս բացահայտելու, հնարավորություն է տալիս զարմանալու, հնարավորություն է տալիս ի վերջո վայելելու։ Մեր հեռուստածրագիրը կոչ է անում դրսից Հայաստան եկած ձեր հյուրերին, սիրելի հեռուստադիտող, զարմացնեք։ Ոչ թե ընտրեք այն հեշտ կլասիկ ճանապարհորդական երթուղիները, այլ ցույց տաք նրանց ուրիշ Հայաստան, ուրիշ գրավչություններ, կոնկրետ այսօրվա ճամփորդությունը մի փոքր վայրի է լինելու, բայց անչափ հետաքրքիր։ Так, գետը կամրջեցինք, ունենք սանդուղքներ, բարձրացանք, օպա։ Հասանք դարպասներին, Դավթի աստղն է, եթե նկատեցիք 6 թև, ինչը խորհրդանշում է, որ դարպասից այն կողմ հրեական մշակութային ժառանգություն է։ Ինչ լավ է, ունենք ինֆորմացիոն ստենդ, լավ չի վատ է, ինչու, որովհետև պետքա գուշակես ինչա գրված։ Եղեգիսը հասկանալի է, արձանագրությունները հասկանալի են եւ տարբեր լեզուները նույնպես, բայց չգիտեմ, բնական տարերքների հետևանքով ոչ տառ է մնացել, ոչ բառ է մնացել, ոչ էլ նախադասություն։ Կա QR կոդ, տեսնենք աշխատի թե չէ։ Так։ Ցավոք։ Այս մթնոլորտն էլ է տրամադրում, խորհրդավոր է շատ։ Լռություն, գետի քչքչոց եւ ձյան առատ շերտ։ Ես չգիտեմ, այստեղ հնարավորություն ունենք տեսնելու տապանակարերը թե ոչ, բայց դե փորձենք, իսկ փորձը փորձանք չի, այ քեզ բան, ձյունը շատ հաստ է, չգիտեմ կարամ մոտենամ թե չէ, ձյան շերտը շատ հաստ է, գնացի, տապանակարերի վրա զարդանախշեր կան, արձանագրություններ կան, արձանագրությունները հիմնականում եբրայերենով պարունակում են հանգուցյալի անունը,
հոր անունը, մոր անունը, ազգականներից մեկի անունը, ինչպես նաև բարեմաղթանքներ։ Այ զարդանախշերի մասին ոչինչ չեմ կարող ասել։ Միգուցե դա կապված է ինչ-որ սիմվոլիկայի հետ։ Հետևություններ եմ անում, ավելի ճիշտ պատասխան կարող են տալ մասնագետները։ Այս քարերի արկայությունը տապանակարերի վրա ինչ որ բան նշանակում է, բայց թե ինչ, ես չգիտեմ։ Տեսեք, այստեղ էլ կա, այստեղ էլ կա, մյուս տապանակարի վրա էլ կա։ Մտածում եմ, որ այս ձև կամ այս կերպ հրեաները իրենց հարգանքի տուրքն են մատուցում իրենց հարազատներին։ Կնշանակի, որ հիշում են, կնշանակի, որ կարոտում են, կնշանակի, որ հարգում են։ Սովորաբար ոնց է լինում մեզ մոտ։ Մենք հայերս երբ գնում ենք գերեզմանատուն, մեր հարգանքի տուրքը ծաղիկների միջոցով ենք ներկայացնում։ Հրեաների մոտ հակառակն է։ Միգուցե նրա համար են քարեր դնում, որ չթոշնեն ծաղիկների պես։ Տարբերակ է։ Ավարտեցինք մեր էքսկուրսիան տանտո տուրիզմի շրջանակներում։ Լավ, բա ինքներդ ձեզ հարց չեք տալիս, ասում Տիգրան, լավ էր, ներկայացրեցիր տապանակարերը եւ այլն, բա այդ հրեաները ո՞նց են հայտնվել Եղեգիսում։ Ուրեմն պատմական վարկածներից մեկի համաձայն 13-րդ դարում, երբ այս տարածաշրջանը գտնվում էր թաթար մոնղոլների տիրապետության տակ, ձևավորվում են առևտրական կենտրոններ։ Եվ այստեղ հայտնվում են հրեաները առևտրի եւ արհեստի կամ արվեստի պատրվակով։ Քանի որ Եղեգիսը հանդիսանում էր ճանապարհների կարևոր հանգույց, ու այդպես մնում ու բնակվում են այստեղ։ Խոսք գնաց բնակվելուց, ասեմ, որ պետք է հոգանք նաև գիշերակացի հարցերը, գնանք տեղավորվենք հյուրանոցում, ընկերներս լավ հյուրանոց են խորհուրդ տվել, գնանք տեսնենք։ Այ, հենց գյուղում է։ Հասանք Sky House Եղեգիս, այդ գյուղի պատմության շարունակությունն է։ Հələ դուք ուշադրություն դարձրեք այս դիզայնին։ Պատերը քարից, դռները փայտից, սանդուղքները գեղեցիկ ու առավոտները առանց քաղաքային աղմուկի։ Ինչ վերաբերում է իմ ակնկալիքներին Sky House Եղեգիսից։ Տեսնենք կարդարացվեն, թե ոչ։ 26։ Լուսավորա, ունենք տարածություն և տոներն են ինձ դուր գալիս։ Այմար դուր են գալիս, էլի։ Ոչ մի պատ նույնը չի։ Որ բրոնզը կաթնագույնի հետ ուշադրություն դարձրեք այս պատին, արծաթը, տերևները հանգիստ տոներ են, ինձ դուր է գալիս, տենց ագրեսիվ բան չեմ նկատում։ Ինչ ունենք մեր սենյակում, կահույք, զգեստան, պահարան, կամոդ, հեռակառավարման վահանակների մեծ տեսականի, պլազմային հեռուստացույցի համար, օթորակիչի համար, երկտեղանոց հսկայական մեծ մահճակալ և լուսատու սարքեր, մեղմգույն, վառ լուսավորություն։ Վերջ, սենյակում արկա է սառնարան և փոքրիկ լրագրասեղան շարժվող, որտեղ ունենք պապիրուսից անակնկալ կանանց միամսյակի հետ կապված։ Սիրելի հետևորդներ, ինչպես նաև Sky House Եղեգիս եկած հյուրեր, եթե նենց ստացվի, որ ընտրեք 26 համարի սենյակը, ձեզ սպասվում է անակնկալ մեր հաղորդման գործընկերոջ Պապիրուսի կողմից։
կանացի սեթ խոնավ անձեռոցիկներ, մեկը ինտիմ, իսկ մյուսը շպարը մաքրելու համար է նախատեսված։ Ինչպես նաև այսպիսի գրպանի անձեռոցիկներ միևնույն է ճամփորդելու եք ձեզ, անպայման պետք կգա։ Շատ են։ Պատշգամբներն ու տեսարանները այդ իմ թուլությունն է։ Կանրադառնանք քիչ ավելի ուշ, իսկ հիմա ծանոթանանք մեր սանհանգույցի հետ։ Դու բացի մտի, դե մի փակի, ես էլ եմ գալիս։ Այս ես հասկանում եմ շքեղությունը։ Ու հասկանում եք, մարդիկ կան, ովքեր գումար չեն խնայում, ես այդ մարդկանց կատեգորիային եմ դասվում, որովհետև եթե գալիս ես հանգստանալու, հանգիստը պետք է լինի լիարժեք ու մերթ քեզ զարմացնի։ Իսկ Sky House եղեգիսը իսկապես է զարմացնում է։ Պարկեցիր, փրփուր, մտքեր, երաժշտություն, ու տեսարանն է։ Уважаемый гость, dear guest, հարգելի հյուր, Sky House եղեգիս հյուրանոցը 100%-ով սնվում է արևային էներգիայով ներդաշնակ բնության հետ։ Այնպես որ խնդրում ենք խնայել էներգիան։ Առաջարկում եմ վայելել էներգիայի vibe-ը պատշգամբից։ Լսի, ինչ սիրուն է, ինչ մարդամոտ է, ֆանտաստիկ է մի խոսքով։ Այս թոների ծուխը, այս անասունների ձայները, ասենց սինթեզվում են այս տեսարանների հետ ու դառնում են մի ամբողջական գյուղական զանգված։ Ինչին ես, դու, բոլորս կարոտ ենք մնացել։ Ժամանակին ասում էինք, գյուղերում չկան ինֆրաստրուկտուրաներ, գյուղերում չկան հարմարություններ, այ մարդ կան ու լիքն են։ Միայն հարկավոր է մտնել մեր YouTube-յան, Instagram-յան կամ Facebook-յան էջ, search տալ ու համապատասխան մարզում գտնել համապատասխան հյուրանոցներ, այսպիսի որակի եւ level-ի։ Տեսնում եք գմբեթը, այս եղեգիս գյուղի այցեքարտերից մեկն է, Զորաց տաճարը։ Առաջարկում եմ մեր ճանապարհորդական երթուղին շարունակել, գնալ այնտեղ եւ մեր երթուղուն հոգեվոր շունչ տալ։ Այսենց համեմել։ Հասանք, շնորհակալություն մեր լավ ընկերոջը Աշոտին ապահով տեղ բերեց, հասցրեց։ Մեր հյուրանոցից մոտավորապես 2-3 կիլոմետր, հա, ոչ շատ հեռու։ Եկանք Զորաց տաճար, հələ այս գեղեցկությանը մտիկ արեք, ասի ֆանտաստիկ է։ Ոնց որ աղոթք լինի բաց երկնքի տակ, իդեպ ամբողջ Հայաստանի Հանրապետության մասշտաբով նման տաճար, որ ուզեկել չեք գտնի, միայն եւ միայն եղեգիսում, որովհետեւ ունի առանձնահատկություններ, ինչը իրան դարձնում է բացառիկ։ 1303 թվական, 14-րդ դար, հիմնադիրն է Ստեփանոս Օրբելյանը։ Ունենք ինֆորմացիոն ստենդ, բայց քանի որ ես զինված եմ ինֆորմացիայով, դրա կարիք չկա։ Օպա։ Բայց դուք կարող եք աչքի անցկացնել։ Այստեղ քարաշեն, քարածին պատերն են շատ։ Այստեղ բնությունն է շատ։ Այստեղ թթվածինն է շատ։ Ֆենոմենալ գեղեցկություն ունի։ Մանավանդ, երբ որ առաջին պլան գալիս է տաճարը, երկրորդ պլանում արդեն սպիտակ ձյունածածկ գագաթներն ու ժայռերն են։ Վայ։ Էս էլ մեր գեղեցկուհին։ Օրբելյանը հիմնադրել է Զորաց տաճարը
բացառապես զինվորների համար։ Ինչու, որովհետև զինվորները այստեղ ստանում էին իրենց բաժին օրհնությունը շատ արագ։ Զորքը գալիս էր, պատկերացրեք, զինվորն է ձիու վրա նստած ու Շարասյունը եկան, ստացավ իր բաժին օրհնությունը առանց ձիուց իջնելու ու շարունակեց ճանապարհը դեպի մարտի դաշտ։ Շղթայված, հա, հասկանալի է արդեն երկրորդը, երրորդը, չորրորդը ու ամբողջ վաշտը կամ գումարտակը։ Ինչպես նկատեցիք, զորած տաճարը չունի փակ դռներ, այստեղ դռները միշտ բաց են։ Ինչպես եւ բաց է յուրաքանչյուրի հավատը։ Այ կարելի է այդ զուգահեռը անցկացնել։ Բաց դռներ եւ հավատ։ Մարդիկ այստեղ գալիս են զինվորներին ճանապարհելուց։ Մի ընտանիքից 2 տղա, 3 տղա, ընտանիքը կա որ 4 տղա եւ եթե դեռ կան ձեր մեջ ոմանք ովքեր ասոցացնում են զորած բառը զորության հետ, ապա ոչ։ Զորած, այսինքն զորք։ Զորած տաճարը այդ մենակ ճարտարապետություն չի, այդ մենակ հավատ չի, այդ մենակ այս խոնարհված քարերի բեկորները չեն, այդ մենակ այս խաչքարերը չեն։ Զորած տաճարը այդ հիշողությունն է մի ամբողջ հավատավոր ժողովրդի։ Տաճարը կառուցվել է օրբելյանների իշխանության ժամանակահատվածում եւ տեսեք որքան սերտ կապված էին, ոնց որ մի ամբողջական շրջան լինի, եկեղեցին, իշխանությունը, բանակը, ասենց խմորվում ու դառնում էին մի ամբողջական զանգված։ Դրա համար ես կարծում եմ, որ այդ ժամանակահատվածում ունեցել ենք փառահեղ հաղթանակներ։ Ես կարծում եմ, որ այդ ժամանակահատվածում ունեցել ենք ծաղկուն կենսագրություն։ Ու շատ կուզեի, որ այդ կենսագրությամբ շատ շատերս հպարտանայինք։ Կան ժողովուրդներ, որ չունեն այդ կենսագրությունը եւ պատմությունը, բայց դրանից սարքում են մի իսկ մենք ունենք այդ պատմությունը ապացույցներով։ Օրը մտնեց, այո, բայց մենք ապահով երկնքի տնակի ձեռքերում ենք։ Սիրելի տուրիստներ, առաջարկում եմ Sky House եղեգիսում ձեր երեկոյան ակտիվ կամ պասիվ հանգիստը անցկացնեք հենց այս սրահում, խարույկի շուրջ, միգուցե մրսած լինեք, կարող եք տաքանալ։ Ու այս ջերմությունը ոչ միայն վառարանից, այլ նաև մեր լեռներում ծվարած կանաչից։ Ուրց, նանա, օպ, և իհարկե տնական փախլավա, երեկոյան իսկն է։ Սովորաբար, ինձ են սիրո խոստովանություն անում, բայց այսօր դերերով փոխվում ենք, ես եմ ձեզ սիրո խոստովանություն անում, որովհետև ձեզ շատ ենք սիրում։ Բարի գիշեր ու անուշ երազներ։ Բարի գիշեր բարեկամներ, ձեր ցավը տանեմ, կհանդիպենք առավոտյան, ձեր ցավը տանեմ, այսքանը ավելի հնարավորություն չունեմ։ Առավոտները
եղեգիսում։ Այդ աննկարագրելի է, ոնց որ աշխարհից կտրված լինես։ Լուրջ, այն որ դուրս ես գալիս, պատուհանից տեսնում ես, որ դիմացդ ժայռային պատկերներ են ու բարձրություններ, դրա հետ միասին նաև խորություններ, ցնդվում ես, ցնդվում ես։ Ասեմ, որ ձեր վճարած սենյակի գումարի մեջ Sky House եղեգիսում մտնում է նաև նախաճաշը, այսինքն հավելյալ գումարներ նախաճաշի համար պետք չեն։ Ընտրի ինչ ուզում ես ու որքան ուզում ես։ Ներփեշիկ ու կատնամթերք։ Չգիտեմ, լսել էիք թե չէ, գիտեիք թե չէ, բայց Վայոց ձորի տնական մեղրը տարբերվում է Հայաստանի Հանրապետության մնացած բոլոր մարզերի մեղրներից։ Փորձեք անպայման։ Մարդ չի հասկանում օգտվի արևի էներգիայից, թե նախաճաշի։ Բարի լույս ու բարի առավոտ։ Ֆանտաստիկո։ Ընտիր նախաճաշից հետո պատրաստ ենք ձեզ ներկայացնել մեր երկրորդ ճանապարհորդական օրվա երթուղին։ Վայոց ձորը միշտ զարմացրել է եւ շարունակում է զարմացնել։ Շատ տուրիստների մոտ ընդունված է այս տեղանքը անվանել Սելաֆատար Արենի։ Բայց ասեմ, որ այլ նշանակություն ունի Սելաֆատարը։ Պետք է ասել Սելաֆապահ կամ Սելաֆապաշտպան կառույց։ Կառուցվել է խորհրդային տարիներին 1970-ականներից 1980-ականների կես։ Այդ ժամանակահատվածում սելավները լուրջ վնաս են հասցրել բնակավայրին։ Ու հասկանալի է, չէ՞, ձնհալի հետևանքով էլ հսկայական քարեր, էլ ճյուղեր, էլ ծառեր։ Մի խոսքով կառուցվեց Սելաֆապաշտպան կառույցը, հիմնականում օգտագործվել է բետոն եւ երկաթ, բայց իր նպատակին այդպես էլ չծառայեց։ 21-րդ դարում 2022 թվականից, այսպես ասեմ, մեծ հետաքրքրություն առաջացավ տուրիստների կողմից եւ այս տեղանք գալիս են հիմնականում գինարբուկներ անցկացնելու եւ ֆանտաստիկ լուսանկարներ ստանալու համար։ Ինչով խորտակված է համացանցային տիրույթը, հիմնականում Facebook, Instagram, ռուսը լավ խոսք ունի, ասում է սարաֆաննայ ռադիո։ Այդ լուսանկարների շնորհիվ մեկը, երկուսը, երեքը, հետագայում նաև տասնյակները դրդապատճառ հանդիսացան, որպեսզի տեղանքը դառնա ամենատրենդային եւ ամենաայցելվող վայրերից մեկը։ Ներկա պահին համարվում է Արենիի այցեքարտերից։ Ես միշտ հաղորդման շրջանակներում ասել եմ, այն ինչ ցուցադրում ենք, մակերեսորեն տեսնելու տեղանք չի։ Սովորաբար ոնց է լինում։ Տուրիստները գալիս են այստեղ, կանգնում են Սելաֆապաշտպան կառույցի դիմաց, նկարվում են ու գնացին։ Տնտղեք ու կգտնեք ձեզ համար նոր գրավչություններ։ Կառույցը համարվում է եզակի, իր ինժեներական խիտ հյուսվածքներով։ Տեսեք, մեջ մտած բազրիկներ, երկաթներ, արմատուրաներ, եկակ ու հասակ Սելաֆապահի հակառակ հատվածը։ Սյունապատ։ Գեղեցիկ ասիմետրիան։
Այստեղ ձեզ սպասվում է ուրիշ աշխարհ։ Կա տաղավար, կարող եք ձեր մթերքով գալ, բայց անպայման տարածքը մաքուր պահել։ Այդ պետք է ինքները ձեզ խոստանաք, նոր գաք այստեղ լավ ժամանակ անցկացնելու։ Իսկ սեզոնին ձորը կանաչում է։ Ծտերի ծալվալոցնել բոնուս։ Հիմա թեորիայից անցնենք պրակտիկ գործողությունների։ Կա աղբյուր, տաղավար, ինչպես եւ նշեցի, հիմա ուշադրություն դարձրեք այս պաշտպան պատին։ Պատկերացնում եք խորհրդային տարիներին ինչ հեղեղներ են եղել, ինչ սելավներ են եղել, որ երևին որ նա 40 մետր բարձրություն կունենա առանց չափազանցնելու։ Հաստության մասին են, որ համեստորեն լռում եմ։ Կանխարգելել են, մտածել են։ Եվ այսպես սելավապաշտպան կառույց, հիշեք, գյուղ Արենի։ Մի բան ասեմ, նոր շարունակենք մեր երթուղին, այս նորավանք տանող կիրճի համար, այն որ կտոր եմ լինում, շատ եմ սիրում։ Ասա, որ դու էլ ես սիրում։ Շարունակում ենք ու եկանք Մագելանի քարանձավ, ինչը վերջերս մեծ հավանության արժանացավ տուրիստների կողմից եւ հոսքը մերթ, step by step ավելացավ։ Հիմա հարց կտակ, ով է Մագելանը։ Տեղացիները պնդում են, որ Վայոց ձորցի մի որսորդ է եղել, ով սիրել է այս ձորում որսորդությամբ զբաղվել։ Նա հանել է, կրակել է կենթանու, կենթանին արնակամ եկել է, սենց բարձրացել է ու քարանձավում միտեղ պատսպարվել է։ Արյան հետքերով որսորդը գտնում է կենթանուն եւ այդ քարանձավի անունը մինչ օրս Մագելան է։ Մոռացա, ինչ վերաբերում է ինֆրաստրուկտուրային, ունենք ավտոկայանատեղի, անվճար է, ճիշտ է մուտքը վճարովի է քարանձավ, ունենք աղբամաններ եւ տարածքը մաքուր է։ Մինչև քարանձավ հասնելը ձեզ ողջունում են այսպիսի գովազդային պոստերներ, փոքրիկ բան է, բայց տրամադրում է։ Տեսեք, բարի գալուստ Մագելանի քարանձավ, բացահայտեք Հայաստանի ստորգետնյա աշխարհի թաքնված հրաշքները։ Մագելանի քարանձավը միլիոնավոր տարիների պատմություն ունի եւ լի է բնական ձևավորումներով։ Էլի բարձրացանք։ Ինչ է սպասվում ձեզ ներսում։ Ստալակտիտներ, ստալագմիտներ, արձագանքող սրահներ եւ բազում անակնկալներ։ Անվտանգությունը նախ եւ առաջ։ Խնդրում ենք հետևել ձեր էքսկուրսավարին եւ մնալ նշված ուղիների վրա։ Շատ կարեւոր է աչքի անցկացրեք։ Նախավերջինը պահպանենք քարանձավը խորագրով։ Խնդրում ենք չդիպչել ձևավորումներին եւ աղբ չթափել։ Եվ վերջինը դուք գրեթե տեղ եք հասել։ Լավն էր։ Պատրաստվեք մտնել բնության կողմից ձևավորված աշխարհ։ Ոնց ասում են, welcome։ Սիրելի տուրիստ, նախ ծանոթացի պայմաններին, աշխատանքային ժամերն են եւ վճարումները։ Մեծահասակների համար 16-ից բարձր 3000 դրամ մուտքավճար, փոքրահասակների համար 8-ից 15 տարեկան 1000 դրամ, մինչև 8 տարեկան երեխաների համար մուտքը անվճար է։ Մենք on-line արդեն վերցրել ենք տոմսեր։ Նազենի ողջույն։ Ողջույն։ Լավ եք։ Շատ լավ, շնորհակալություն դուք։ Լավ, շնորհակալություն։ Ինչ անակնկալներ է մեզ սպասվում Մագելանում։ Ես ձեզ ցույց կտամ մի քանի հատվածներ, որը որ ձեր համար անակնկալ է, ես ձեզ չեմ ասի, ու դրանից հետո արդեն էմոցիաները թողնում եմ ձեր վրա։ Իսկ տենց դեպքեր լինում է, որ ինչ որ մի բան ընկնի
Չէ։ Գլխներին։ Ամեն ինչ շատ ապահով է, ուղղակի նեղատվածներ կան, որ հանկարծ ձեր գլուխը չխաբեք։ Հա, հասկացա։ Սրանք դրան։ Լավ է։ Շատ լավ։ Նացիկ։ Նացիկ։ Օհո։ Արդեն դուրս գալիս է Նազենի։ Այնտեղ են գնալու։ Այդքան բարձր։ Արհեստական սանդուղքներ կան։ Լավն են հարմարությունները, ես ասեմ Նազենի։ Բայց դե վախենալու է։ Կամ։ Հա։ Իսկ քարաթափություններ։ Չէ, դեռ Չի եղել, հասկացա։ Զարմանքը ձեզ այցելելու է հենց առաջին քայլքի ժամանակ։ Հետո զարմանքին թևանցուկ եք անելու ու միասին շրջելու եք։ Լավն է, դուրս գալիս է արդեն։ Так, հասկացա։ Սենց բազրիկներ եք դրել։ Կեցեք։ Ահա, շատ նեղա, բայց փորձենք։ Մենք ինչի ենք ցուցադրում այս ամենը մանրակրկիտ, որպեսզի գալուց պատրաստված լինեք ու հետևեք էքսկուրսավարի ցուցումներին։ Այս սրա կոչվում է ջրահարսի վարսեր։ Այո։ Ես օրինակ մեր օպերատորի Ատամնաշարին եմ հոլիվուդյան նմանեցնում, շատ սիրում եմ։ Առաստաղն էլ է լավ բարձր։ Հա, այստեղ լավ է։ Սովորաբար չղջիկները ընտրում են տաք հատվածներ, հա։ Խմբով խմբով։ ապրելու համար։ Սառած ջրվեժ։ Ումա հենց արդեն տեսքից դուք արդեն պատկերացնում եք, որ ինքը նման է ջրվեժի։ Ինչ լավն է։ Լսի, բայց եզակի տեսակ է ոնց որ, հա, տարբերվող։ Տարբերվող տեսակ է։ Ահա։ Հասա։ Այստեղ մեր կարստային հոսքերի 3 տեսակներն է։ Ստալակտիտը վերևից իջնողը, ստալագմիտը ներքևից բարձրացողը, ու երբ որ իրանք արդեն միախառնվում են, հանգում են իրար, անվանվում է ստալագնատ կամ ստալակտոն։ Բայց ոնց է ստացվում, որ 3-1-ում Դա հանդիպում։ պատկերացրեք, օրինակ ստալակտիտը, երբ որ կաթոցների շնորհիվ ինքը սառույցի նման աճում է դեպի ներքև, ստալագմիտն է միշտ բոլորին հետաքրքրում, ասում են, երբ որ ներքևից հիմք է ունենում, ու վերևի կաթոցների շնորհիվ ինքը անդադ մի կետի կաթալով հավաքվում է իրար վրա, ու արդեն աճում է դեպի վերև։ Ու երբ որ արդեն իրանք հանգում են իրար, արդեն անվանվում է ստալագնատ կամ ստալակտոն։ Բայց էլի մահացած ստալակտիտներ են ցավոք սրտի։ Սա թանգարանային նմուշ է, ոնց հասկացա, իրանք կրկին մահացած են։ Սա արդեն աճող ստալակտիտն է, տեսեք իր տեսքը։ Մակերեսը, հա։ Հա, աճող ստալակտիտն է, որին չի կարելի դիպչել։ Որտեվ աճող ստալակտիտները չեն ընդունում մարդու մաշկի ուղ ու ժամանակի ընթացքում չորանում են, դառնում են մնացած ստալակտիտների պես, որոնք որ մենք տեսանք արդեն։ Կնճիռներ, հա։ Սրանք շատ հին ստալակտիտներ են, որոնք փողմնահարվել են, այսպես ասած։ Այս հատվածից եկող ուժեղ քամիների պատճառով իրանք արդեն մաշվել են ու այս տեսքն են ստացել ու աշխարհագրական տերմիններով անվանում ենք վիշապի կաշի։ Ոյ, մնաց վերջին սրահը ճոճվող կամուրջ։ Մենք տեսնենք։ Հասկանում եք, չէ՞, հիմա էքսկուրսավարի կարևորությունը ձեր էքսկուրսիայի ընթացքում, տեսեք, ճանապարհները պարսատիկի պես բացվում են։ Սենց գնացիք, չի կարելի, այսպես պետքա գաք, բայց չէիք մտածի, որ սենց պետքա գաք։ Դրա համար պետքա էքսկուրսավարի լսել։ Ոյ քեզ բան։ Այս էլ մեր ճոճվող կամուրջը, հա։ Տուրիստների մի հատ տեսակ կա, չէ, կանգնում են այստեղ ու սկսում են սենց Հա, ճոճել։ ճոճել։ Շատ։ Չեմ կարող ասեմ օրվա մեջ կա։ Ինադու կամ չգիտեմ։ Լինում է դրա համար ես փորձում եմ առանձին մարդկանց տեղափոխել։ Այդ հատվածից մյուս հատվածը, որ հանկարծ խմբի մեջ լինում են մարդիկ, որոնք վախենում են, ավելի ապահով լինի իրենց համար։ Օրինակ իմ կարծիքով կարելի է ինչ որ զգուշացնող վահանակ լինի, որ պետք չի ճոճի ենթարկել։ Ժամանակի ընթացքում ինձ թվում է կլինի։ Ինձ թվում է կլինի ժամանակ։ Բայց շքեղեր, ինչ ասեցիր, հավատարմության կամուրջ, սիրո։ Հավատարմության կամուրջ ենք անվանում։ Իսկ սիրո խոստովանություններ եղել են։ Ահա, այս կողպեքներն էլ վկայում է այդ սիրո խոստովանությունների արդյունքը։ Տես ինչ լավ բան են մտածել։ Խորանի պատերին կամ եկեղեցու պատերին սիրո խոստովանություն երբ գրում են գավիճով A + V հավասարեսեր, այ կարակ էստեղ անեք, տեսեք ինչ լավ տարբերակ է առաջարկում Մագելանի քարանձավը։ Կամուրջով անցնելուց երազանք են պահում, ու բերում արդեն կախում են այստեղ կողպեքները։ Ֆանտաստիկո։ Այս էլ Տիգրանն է, Լիլիթին սիրո խոստովանությունը։ Ապրի Տիգրանը։ Ինչպես եւ խոստացել էիր ամենասկզբից էմոցիաները
տեղին տվեցին։ Գիտես, կան էքսկուրսավարներ, ովքեր անցկացնում են էքսկուրսիան, գիտակ են տեսնում ես կրթված, կարդացած, բայց ուղեղի մեջ մի միտք անդադ պտտվում, երբ պետքա վերջանա այս էքսկուրսիան, այսօր հակառակն էր։ Ուզում էի անընդհատ ժամանակը սենց ձգել։ Շատ ուրախ եմ, որ հավանացիք, հուսամ լավ փորձառություններ ձեզ համար եւ լավ փորձառություն կլինի արդեն մեր հեռուստադիտողների համար։ Անշուշտ ֆիդբեքը հեռուստադիտողների եւ հետևորդների կողմից։ Մագելանի քարանձավից եկանք Հին Արենիի Մաշիկ ռեստորան։ Նախ բավարարելու ստամոքսի պահանջները, հետո էլ լավ ժամանակ անցկացնելու։ Եթե Երևանից եք գալիս, գլխավոր մայրուղու ձախակողմյան հատվածում է։ Իսկ եթե Եղեգնաձորից եք գալիս, ձեր աջակողմյան հատվածում։ Եվ ահա մեր նշանակետը։ Ողջույն Մարինե ջան։ Ոնց եք։ Լավ, շնորհակալություն։ Դուք ինչպես եք։ Մենք ահա որ սաստիկ քաղցած, նախապես սեղան ենք ամրագրել ձեզ մոտ։ Տեղյակ եմ, համեցեք, բարձրանանք վերև։ Ու մենք սկսում ենք մեր մաշիկյան գաստրո ճանապարհորդությունը տիկին Լիլիկի եւ տիկին Մարիամի հետ։ Էս ինչ տակա ձեր մոտ։ Ծնկանը պետքա դնես, տափը պետքա դնես, այդպես ծնկան այն է։ Առաջինը պետք է օգնեք տիկին Լիլիկ ջան, մնացածը արդեն Մի հատ էլ այսպես ենք անում, որ չընկնի։ ահա, այն որ ճպոցը գա, Давай, խորը։ հեսա մի երկու անգամ անեմ, ձեռս կբացվի։ Ջուր եմ չես տեղ ավելացնելու։ Ինքնա 1, 2, 3 գնաց։ Օպա, Մոսկվան մի անգամից չի կառուցվել։ Իսկ աշխատանքային երգեր երգում եք ընթացքում։ երկում ենք։ Ինչ եք երգում։ Դե երգեք, ես էլ լսեմ, էլի։ Իրաց յարս ռանա Ով մորանա ջուր աչքերով խորանա։ Ես լինեի ձեր տեղ կասեի կուրանա։ Ամբողջ երջանկությունը սրա մեջ է։ Երբ որ թուխսի մոտ էին հավաքվում կանայք ու հարցները, այս թոների մոտ այնքան սիրուն երգում էին, այնքան սիրուն կատակում էին, այնքան հետաքրքիր պատմություններ էին պատմում գյուղի առօրյայից, կոլորիտից։ Հիմա մի քիչ ժամանակները փոխվել են։ Հա, տես ես սենց չէի իրան բացում։ Սիրելի հեռուստադիտող ու տուրիստ, քանի որ Էլիոնորից կրկնվեմ, գյուղական կյանքից քիչ պակասում է լավաշաթխման մշակույթը, կարող եք գալ Հին Արենիի Մաշիկ ռեստորան եւ այստեղ դուք ձեր ձեռքով տիկին Լիլիկի, Մարիամի ջերմունկերական մթնոլորտում երգելով, կատակ անելով մասնակից դառնաք լավաշի թխման ծնունդին, ասենց ասեմ։ Մերսի ձեզ սիրուն փորձառության համար։ Ահա եւ մեր սեղանը առատ համովություններով։ Սա մեր Արենիի արևի համն է։ Ու տեսեք ինչքան արևներ կան։ Խճճվել եմ։ Ինչից սկսել։ Սա է խնդիրը։ Առաջարկում եմ մեր ընթրիքը սկսել մեր հաղորդման գործընկերների գրուպեղենով եւ թրջնամթերքով։ Ռիո Գրանդեի հաճարն է հատնտիր։ Ինչպես նաեւ սոխարած գյուղական կարակ, անպայման կամ յուղ, հիմա կփորձենք կասեմ, եւ սունկ թրջնակի չափաբաժիններ են, որպեսզի քաշ չհավաքեմ, հաճարը գերազանց եփված է, կարակով է պատրաստված, գյուղական ու տնական հարիսա։ Այս անգամ, ինչպես տեսնում եք, մեր սեղանը տարբերվում է մնացած բոլոր մեր հաղորդումների սեղաններից, ինչու, որովհետեւ լինում են, չէ, տուրիստներ, որ հոգնել են խորովածից ու ասում են ինչ-որ ուրիշ հայկական, ավանդական, գյուղական, այդ ժամանակ օգնության են հասնում ազգային բաղադրատոմսերը, այդ թվում հարիսան։ Հին Արենիի Մաշիկ ռեստորանում սովորաբար թե հարիսան եւ թե շիլան պատրաստում են տնական հավով։
բայց մեր խնդրանքով այսօր եւ Հարիսան եւ Շիլան պատրաստվել է Զանգեզուրի թռչնաֆաբրիկայի թռչնամսով։ Հասկանանք, տեսնենք։ Ուրեմն թռչնամիսը, տեսեք ոնց է սինթեզվել ցորենի հետ ու դարձել է մի ամբողջություն։ Շիրայի զգացողությունը կա։ Պիրկ գրկախառնվել են թե ցորենը եւ թե թռչնամիսը։ Ինչ համով է։ Այկու տես խոսքերս կհիշես։ Անկեղծ շատ համով է։ Գեցե մեր շեֆ խոհարարը, երբ որ հյուրերի տանում ես ինչ-որ ռեստորան հաց ուտելու, այս պարագայում Մաշիկ ասում ես գնանք մի կտոր հաց ուտենք։ Այդ մի կտոր հացը ունի լայնանալու հնարավորություն։ Այսինքն տարբեր կողմերից կարող ես իրեն բացել։ Այդ մի կտոր հացը կնշանակի առած սեղան, այդ մի կտոր հացը կնշանակի կատակներ սեղանի շուրջ, այդ մի կտոր հացը կնշանակի աուրա ու ատմոսֆերա։ Այն ինչով օժտված է մեր սեղանը։ Եկել ենք մի կտոր հաց ուտելու։ Մաշիկում ձեզ կառաջարկեն մաշիկ սեթը լավաշի չիփսերով։ Եթե ես լինեի եվրոպական որևէ երկրում, կվերցնեի այս լավաշի չիփսը, կավելացնեի մուհամարա, այսպես կպատեի, շատ թեթև շերտով, սենց, ու կվայելեի։ Մոռացեք, բա ինչ համով է։ Քանի որ ես գտնվում եմ Հայաստանում, մասնավորապես Վայոց ձորում ու կոնկրետ հին Արենիի Մաշիկում, վերցնում եմ իմ թխած լավաշը կամ բոկոնը, հայավարի էլի, թե չէ, ու կրկին ավելացնում եմ մուհամարա, սակայն մեծ չափաբաժնով։ Այս եղավ հայավարի, կյանքս 15 տարով երկարեց, այս ինչ համով հաց է։ Եթե Արենի, ուրեմն անպայման գինի։ Սենց մի հատ կատակ կա, գիտեք, ասում է, եղբայր, ինչի է այս գինին այսքան լավը։ Ասում է, ընկերս, որովհետև արդեն երկրորդ բաժակն ես խմում։ Հիմա իմն է։ Ծանոթացեք Մաշիկ ռեստորանի բեմահարթակին։ Այստեղ տոն օրերին կազմակերպվում են հետաքրքիր միջոցառումներ։ Մայրաքաղաքից եւ ոչ միայն հրավիրվում են սիրված ու ճանաչված արտիստներ, ինչպես նաեւ նվագախմբեր, որպիսի ձեր երեկոները Մաշիկում խեղդված լինեն երաժշտության մեջ։ Տիկնայք եւ պարոնայք, սիրելի հեռուստադիտող ու տուրիստ, ձայնի տեմբրը փոխվում է, էլի բեմահարթակում է, արդեն։ Ովքեր բաց են թողել մեր հաղորդման հեռուստատարբերակը, մեզ փնտրեք համացանցային պորտալում, Instagram, Facebook, YouTube, անպայման դիտեք էպիզոդները, անպայման սրտեկեք, անպայման լայքեք եւ ուղարկեք արտասահմանում բնակվող ձեր ընկերներին, բարեկամներին, լավ մարդկանց, որպեսզի նրանք մի այսքան կարոտ առնեն Հայաստանից։ Ցտեսություն, կհանդիպենք ձեր համար։ Թույն, գժանոց, շատ լավն է։